Առատ անձրևները Երվանդաշատ գյուղի մոտ արդեն հեղեղման վտանգ են առաջացրել, երկրում 6 տեղ սողանքի ակտիվացել։ Լոռիում 600 000 տոննա հող կարող է ցած թափվել, փակել գյուղերից մեկի ճանապարհը։ Կառավարության նիստը եղանակի առաջացած խնդիրներով սկսեց արտակարգ իրավիճակների նախարարը։ Քարաթափում էլ կարող է լինել Ալավերդուց Բագրատաշեն ուղությամբ։ Այրումի ճանապարհին մի անգամ դեպք եղել է, զոհեր են եղել, հիմա նորից նույն ձևի քարաթափումը այնտեղ սպասվում է։ Հոսող հողազանգվածներ նարակ պայթեցնելուց մինչև վարարող գետերի հունի մաքրման համար Ֆելիքս Թոլակյանը հրատապ ֆինանսավորման հարց բարձրացրեց։ Շաբաթօրը կանխատեսվել է ավելի հոր դանձրև, Երևանից սկսվել է նաև կարկտի սեզոնը։ Գյուղատնտեսական թեմայով գործադիրը նաև որոշեց ցեղական կովերի վաճառքն ազատել ավելացված արժեքի հարկից։ Արտոնության պատճառով բյուջեի հարկերը կպակասեն ֆինանսների նախարարի դժգոհությանը վարչապետը բավական կոշտ արձագանքեց։ Ֆերմերից առաջ հարկը գազա բենզա լցակայաններից փորձեք հավաքել ասաց։ Ինձ ամեն օր ասում են, որ չեն տալիս կտրոն, ուղղակի ցուցադրաբար չեն տալիս։ Ու ընդ որում ասում եմ, այդ բոլոր գազա լցակայանների եւ բենզա լցակայանների հետևը կանգնած են կոնկրետ մարդիկ։ Ինչի չեք կարողանում, պարոն Օսիպյան, պարոն Վանեցյան, ինչի չեք այդ հարցը լուծում, չկա սահմանափակում, գնացեք մի գազալցակայանին 1000 անգամ օրը տուգանեք, ինչ խնդիր կա։ Հետաձգվեց հիվանդանոցներում բուժվող կալանավորների հսկիչների թիվն ավելացնելու նախագիծը, չնայած բանտային թեման դարձավ երկար քննարկման քննադատության նյութ։ Ինչ նշանակում քրեակատարական հիմնարկում կամ կալանավորներ, որոնց հանձնուկը չի ստուգում, կարա գբացատրեք դա ինչ նշանակում։ Եվ այդ քրեակատարական հիմնարկի պետը դեռ շարունակում է աշխատել իր պաշտոնում։ Շատ հանցանքներ բանտից են հեռախոսով կազմակերպում։ Փոխանակ խցերը ստուգելով դա բացահայտեք, կանխեք բջջայինների մուտքը, տարածք վարչապետից հանձնարություն ստացավ Արտակ Զեյնալյանը, ասաց արդեն փոխել են բանտային սննդի որակը։ Ես բազմիցս ինքս նաև համտեսել եմ այդ սննդից։ Շատ լավ, ամեն դեպքում պատրաստ եղեք, որ ես կարող եմ մի օր մտնել մի քրեակատարական հիմնարկ եւ սնունդը փորձեմ, որովհետեւ ախորժակս գրգռեցիք, այնքան պատկերավոր նկարագրեցիք։ Նիստի քննադատական երանգները տնտեսական զարգացման նախարարը մեղմեց երկու բիզնեսի համար հաստատած արտոնությամբ ու նոր ներդրողներին կողմնորոշող նոր կառույցի ստեղծման առաջարկով։ Ստեղծում ենք Հայաստանի Պետական Հետաքրքրությունների Ֆոնդ Փակ Բաժնետիրական Ընկերությունը։ Կառավարական կաբինետը հաստատեց ազգային ժողով ուղարկեց պետգույքի մասնավորեցման 2018-ի զեկույցը, մերժեցին խորհրդարանից եկած նախագիծը, որով պատգամավոր Սերգեյ Բագրատյանն առաջարկում էր բացառիկ կարգավիճակ տալ գիտությունների ազգային ակադեմիային։ Այդ փափխեփախի տրամաբանությունը ես չեմ հասկանում, ինչու է շարունակվում, որ ինչ-որ մարդիկ հիմա այս նախագծից, որ ես կարդում եմ, տպավորություն ա, որ ասենք ինչ-որ մեկը կառավարությունը որոշել ակադեմիայի շենքը մի հատ օլիգարխի վաճառել, ընդ որում թաքուն, որ ոչ մեկը դրա մասին չիմանա, եւ հիմա անդիմությունը արագի մեջ բանալուծում, խնդիրներ ալուծում, որ շենքը պաշտպանի օտարումից։ Գործադիրը բանակից տարկետում տվեց ֆուտբոլի Հայաստանի միջև 19 տարեկանների հավաքականի 15 անդամի, որ կարողանան մասնակցել ամռանը Երևանում անցկացվող Եվրոպայի կիսաեզրափակչին։ Պաշտպանության նախարարը նկատեց մարզական վաշտը հենց ունենանք, նման խնդիր չի լինի։ Ճշտեցին նաև ֆուտբոլի այդ խաղերին մարզադաշտ մուտքն ազատ չի լինի, բայց տոմսերը թանկել չեն լինի։ Հերմինե Բաղդասարյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։